Վանո Ադամյանց, ձեր տղան կասկածվում է քաղաքացի Վանո Այվազյանի դեմ կատարված մահափորձի մեջ։ Ինչ։ Զաքսի արարողությունը տեղի չունեցավ։ Եկան կեսից ոստիկանները, Խոսրովին ձերբակալեցին։ Ես էլի եմ ասում, ես այսօր Վանոյին չեմ տեսել։ Բայց ես տեսնող եմ եղել։ Վկան պնդում է, որ եղել եք ու սպառնացել եք դուժողին։ Ես զրկել եմ եղբայրներին իրար ճանաչելու իրավունքից, ու այսօր երկու եղբայր իրար դեմ են դուրս եկել, ու եթե Վանոյին մի բան պատահի, կստացվի, որ ես մուշեղից ավելի վատն եմ։ Շատ լուրջ թեմա ունենք ես ու Միլենան։ Ես ու Միլենան երեխա ենք ունենալու։ Միլենան ինձանից է հաղի Խոսրով։